Հայաստանի իշխանությունների հանդեպ դժգոհությունը օրեցօր խորանում և շատանում է։ Հայելի ակումբում լրագրողների հետ հանդիպմանը ազգային անվտանգության ծառայության նախկին պետի տեղակալ Գուրգեն Եղիազարյանը կրկին քննադատել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին և նրա կողմից ՊԵԿ նախագահի տեղակալ Ռաֆիկ Մաշադյանի 23-ամյա որդուն Հարություն Մաշադյանին Երևանի կայազորի զինվորական դատախազ նշանակելու համար։ Ով է այդ տղայի բարեկամը, դա այն մարդն է, ով տարիներ շարունակ ստել է մեզ, հայտարարել է Եղիազարյանը։ Գուրգեն Եղիազարյանի խոսքով 23 տարեկան երիտասարդը, որն ընդհանրապես դեռ գաղափար չունի, թե ինչ է կյանքը, ինչպես կարող է այդ պաշտոնին անցնել, նա մարդկանց բախտի հետ է խաղալու։ Հիմա էլ Փաշինյանը 23 տարեկան դատախազով որոշել է ձեր կառնի հպարտ քաղաքացուն։ Երևանը Հայաստանի 2/3-ն է, պետք է հաշվի առնի, նշել է Եղիազարյանը։ Դիմելով Նիկոլ Փաշինյանին Գուրգեն Եղիազարյանը նշել է. «Մի օր քո պաշտպանների 40-50%-ը կհասկանան ինչով է զբաղված»։